Ազգային ժողովը ընդունել է օրենք ընտանիքում բռնության կանխարգելման, բռնության ենթարկված անձանց պաշտպանության, ինչպես նաև ընտանիքում համերաշխության վերականգնման նպատակով։ Ընտանիքում բռնություն է համարվում ֆիզիկական, սեռական, հոգեբանական կամ տնտեսական բնույթի բռնի արարքը, ինչպես նաև անտեսումը, որը կատարվել է ընտանիքի անդամների միջև։ Օրենքն ընձեռել է բռնության ենթարկված անձանց պաշտպանության նոր հնարավորություններ, մասնավորապես նախազգուշացում ոստիկանության կողմից, անհետաձգելի միջամտության որոշում դարձյալ ոստիկանության կողմից, պաշտպանական որոշում դատարանի կողմից։ Ոստիկանությունը բռնություն կիրառած անձի նկատմամբ կիրառում է նախազգուշացում, եթե դեպքը տեղի ունեցել առաջին անգամ, արարքը անձակազմի հատկանիշներ առերևույթ չի պարունակում, առկա չեն անհետաձգելի միջամտության հիմքեր։ Անհետաձգելի միջամտության որոշում ոստիկանությունը կայացնում է, եթե ընտանիքի մեկ անդամը մյուսի նկատմամբ կիրառել է բռնություն, առկա է հիմնավոր ենթադրություն բռնության կրկնման կամ շարունակման անմիջականորեն սպառնացող վտանգի մասին։ Ի դեպ, անհետաձգելի միջամտության որոշում կարող է կայացվել նաև այն դեպքում, երբ նախազգուշացումից հետո մեկ տարվա ընթացքում անձը կատարել է այնպիսի բռնի արարք, որը չի պարունակում հանցակազմի հատկանիշներ։ Պաշտպանական որոշման համար դատարան կարող է դիմել բռնության ենթարկված կամ բռնության ենթադրաբար ենթարկված անձը կամ աջակցության կենտրոնը նրա համաձայնությամբ։ Անչափահաս, անգործունակ կամ սահմանափակ գործունակ անձանց դեպքում դատարան կարող են դիմել ներձավոր ազգականները, օրինական ներկայացուցիչը և խնամակալության ու հոգաբարձության մարմինը։ Մարդն ինքն է որոշում դիմել ոստիկանություն, թե անմիջապես դատարան։ Ընտանիքում բռնության դեմ պայքարին աջակցելը մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքի կարևոր ուղղություններից է։ Պաշտպանի աջակցությունը ստանալու նպատակով կարող եք զանգահարել Թեժ գծի շուրջ օրյա 116 հեռախոսահամարով կամ այցելել ինչպես Երևանի, այնպես էլ Շիրակի, Գեղարքունիքի, Սյունիքի ստորաբաժանումներ։